Բարև ձեզ, ռուս-թուրքական վանդակն է, այսօր 13-րդ հաղորդումն է մեր պատմական դետեկտիվի կամ պատմական սերիալի, հուսով եմ դեռ նայում եք, դեռ հետաքրքրվում եք, մենք եկել հասել ենք, անցյալ անգամ հասել ենք 1918 թվականի մայիսին, երբ որ անկախությունը Հայաստանի հռչակվեց, հիմա մեր առջև մինչև 1920 թվին հասնելը մնում է երկու մոտավորապես այսպես դրվակ 1918-ի մինչև վերջը, մինչև թուրքերի գնալը Հայաստանից և հետո 19 թվականի դեպքերը։ Ես միանգամից ասեմ, որ այս երկու տարեթվերի վրա ճիշտ ասած մանրամասներով չեմ կենտրոնանալու, ինչու ոչ թե որովհետև նրանք կարևոր չեն, հակառակը շատ կարևոր են և բացի նրանից, որ շատ կարևոր են ու շատ հետաքրքիր են, համեմատաբար շատ ավելի քիչ ուսումնասիրված են, որովհետև բոլորը կենտրոնացած են հիմնականում հետազոտություններն էլ, հուշերն էլ, ուշադրություններ մի կողմից 18 թվականի դեպքերի վրա մինչև մայիսը և մյուս կողմից 1920 թվի դեպքերի վրա, հասկանալի պատճառով, որտեղ վառ իրադարձությունները շատ են, պատերազմներ, ապստամբություններ և այլն, այստեղ էլ իրականում պատերազմական և ապստամբական բաներ շատ կան, բայց այդ վառ բանը չկա, հա, և կենտրոնացումը ավելի քիչ է, բայց իրականում ես ինքս դեռ տարիներ առաջ, երբ որ սկսեցի ես փուլերը 18, 20, 19 թվերը փորձել խորանալ սկզբնաղբյուրներով և այլն մշակելով, հասկացա, որ իրականում հասկանալու համար պետք է իսկականից տեսնել այս ոչ մի քիչ ստվերում մնացած բաները, բայց միևնույն է, մենք չենք այդքան կենտրոնանա հիմա դրանց վրա մանրամասներով, մի պարզ տեխնիկական պատճառով, տեխնիկական չէ, ավելի շատ այս ֆորմատի պատճառով, ամեն դեպքում չմոռանանք, որ մեր հիմնական ֆոկուսը այս շարքի մեջ ռուս-թուրքական հարաբերություններն են, ռուս-թուրքական հարաբերությունների կոնտեքստում մեր հայկական ուրեմն պատմությունը, և ինչքան էլ շեղվում ենք, լավ ենք անում, որ շեղվում ենք, իվերջո նաև դա պետք է, դա էլ է դինամիզմ տալիս, կենթանություն տալիս այս շարքին, բայց ինչքան էլ շեղվենք, պետք է նաև մի քիչ չափը պահենք, և երբ որ գալու է 1920 թվական, 1920 թվականը մենք մի հաղորդումը չենք պրծնելու, և լավ, պետք է կենտրոնանանք, այնտեղ շատ կարևոր առանձին թեմաներ վերցնենք, քանի որ ինքը մոդելային է, հիմա շատ չխորանամ, երբ որ գա ժամանակը կասեմ, ինքը մոդելային է և ինչ-որ չափով ինքը լինելու է այս մեր ամբողջ շարքի, եթե ոչ միակ, ապա ասենք մեկը կուլմինացիաներից, կուլմինացիաներից մեկը, որտեղ և այն ինչ-որ մինչև այս խոսացել ենք ավելի լավ մոդելային կհասկանանք և մյուս կողմից էլ այսօրվա համար ինքը այդ 1920 թվականի դեպքերը շատ բան են, էլի պրակտիկ մեծ իմաստում են, որովհետև ստեղության սխեման նրա ինչ-որ եղել է ժամանակ և ինչ-որ մեր հետ այսօր տեղի ունենում այս վերջին տարիներին, սխեման լրիվ նույն է, նույնիսկ տեղ-տեղ մանրամասներն են նույնը, հա։ Դրա համար, որպեսզի մենք դրան հասնենք և շատ ժամանակ տրամադրենք 1920 թվի դեպքերին, այս երկու միջանկյալ տարին, 18-ի կեսից և 19-ը ամբողջությամբ, մենք կփորձենք համեմատաբար արագացնենք, հավանաբար երկու հաղորդում կանենք, մեկը 18 թիվ մինչև վերջ, մյուսը 19 թիվը առանձին, ամեն դեպքում այնտեղ էլ կան պարտադիր բաներ, որպեսզի հասնենք մեր այս 20 թվի մոդելային իրավիճակին։ Հիմա այս նախաբանը մի կողմից թողնում, ասում ենք առաջ, ուրեմն 18 թիվ արդեն անկախության թեման անցանք, հիմա սկսենք նրանից, որ այդ անկախ Հայաստանը, որը ստեղծվեց 1918 թվականին, մայիսին հռչակվեց, բայց նաև Բաթումի պայմանագրով հունիսի սկզբին վերջնականապես ամրագրվեց, այսպես ասած ճանաչվեց, ու ճանաչվեց տվյալ դեպքում նախ և առաջ Թուրքիայի և նրա դաշնակիցների կողմից, ճանաչվեց որպես պետություն, իհարկե պետք է ազնիվ խոսենք, այս պետությունը ոչ միայն տարածքային իմաստով շատ խեղճ ու թույլ էր, պատկերացրեք նույնիսկ այսօրվա, այսինքն այսօրվա Հայաստան, եթե վերցնենք սովետական սահմաններով 29,000 քառակուսի կիլոմետր, նույնիսկ այդ Հայաստանից 2-3 անգամ ավելի փոքր էր, որտեղ այն ժամանակ խոսքը 10-ից մի քիչ ավելի քառակուսի կիլոմետրի մասին էր և շատ շրջաններ նույնիսկ, որոնք այսօր Հայաստանի մաս են, այդ Հայաստանի մեջ չէին, բայց սա էլ մի կողմ թողած, եթե ավելի անկեղծ խոսանք, ճիշտը խոսանք, ինչպես մենք պայմանավորվել ենք, սա փաստացի թուրքական գերիշխանությամբ կամ թուրքական հովանավորությամբ, ոնց ուզում եք ասեք, թուրքական պրոտեկտորատով մի հայկական պետություններ, իհարկե ոչ միայն Հայաստանները այդպիսին, ամբողջ Անդրկովկասը, ճիշտ է, Վրաստանում մի քիչ ավելի ուժեղ էր նաև գերմանական ազդեցությունը, բայց ընդհանուր տարածաշրջանը թուրքական գերիշխանության տակ էր և համապատասխանել Հայաստանն էր այս
Da, ծանրը իհարկե գիտակցել, այդքան էլ հեշտ չի եւ ընդհանրապես այդ շրջանը հեշտ չէ, բայց մենք անցյալ անգամ տեսանք մի քանի բան, որ այսօր կարևոր եմ համարում մի հատ էլ սենց ամրագրենք, նախ որ անկախ նույն այդ ամեն ինչից, անկախ այդ ծանրությունից, միևնույն է, միայն այն հանգամանքը, որ այդ Հայաստանը այդ շատ փոքր, շատ ծանր պայմաններում ծնված Հայաստան համդեկում 5-ն է այսօրվան եւ շարունակվում է փաստորեն մինչեւ այսօր, եւ մենք տեսանք, որ ամենևին էլ փաստ չէր, որ դա կարող են ընդհանրապես չլիներ եւ այսօր էլ դրա շարունակությունը չլիներ, միայն այդ բավական է, որ մենք ամեն դեպքում գնահատենք այդ անկախության, այսպես ասած, հրճակումը, տոնը, որքան էլ այդ ծանր հանգամանքները հետը չլինեն։ Եվ մյուս հարցը, որ արդյոք կարող էր լինել ավելի լավ պայմաններով Հայաստան հենց այդ նույն իրավիճակում, այդ հարցին էլ մենք անցել անգամ պատասխանել ենք, կարծում եմ այս անգամ էլ կարող ենք ամրագրել, որ այո, կարող էր լինել, եթե այն ամեն ինչը, ինչ որ մենք խոսացել ենք նախորդ հաղորդումներում, լիներ այլ կերպ, այսինքն լիներ ճիշտ ավելի քաղաքական ղեկավարում, նախ ճիշտ ասելով կենտրոնացած Հայաստանում, Հայաստանը կենտրոն, ոչ թե Թիֆլիսից ղեկավարվեին հայկական գործերը, այլ Հայաստանից, ինչպես որ Արամ Մանուկյանն էր Երևանից ղեկավարում այդ փոքր մասշտաբի, փոքր մասշտաբով, նկատում եմ աշխարհագրական, բայց ոչ թե իր նշանակությամբ դիմադրությունը, եթե այդ լիներ ամբողջ հայկական այդ ժամանակվա, ուրեմն կամքը կենտրոնացած այդտեղ, այլ ոչ թե մենակ մի տեղական Երևանյան շարժում, իհարկե դա շատ ավելի մեծ արդյունքներ կտար։ Ընդհանրապես, եթե ի սկզբանե ինքնուրույն դիրք բռնեին մեր էլիտան, ինքնուրույն դիրք բռներ, այլ ոչ թե մինչև վերջ կարչեր փրփուրներից, կարչեր չեղած ռուսական արդեն ներկայությունից, կարչեր չեղած այդ անդրկովկասյան միությունից, եւ ելի եմ շեշտում, Հայաստանը կենտրոն լիներ եւ Հայաստանում գործեր եւ կենտրոնը լիներ հենց նաեւ աշխարհագրական իմաստով Հայաստանում, մենք կարող ենք ունենայինք այլ սահմաններով եւ այլ պայմաններով Հայաստան, էլի գուցե ոչ շատ մեծ, էլի գուցե նույն թուրքական հովանավորության տակ, բայց նույնիսկ այստեղ տարբերություններ կան, այստեղ նույնիսկ ավելի բարելավված վիճակ կարող է լինել։ Սա կարևոր է, ինչ եմ ուզում, որ ամրագրենք ամեն դեպքում, որովհետեւ տեսեք, եւ ընդունում երկու իմաստով, եւ եթե դիմադրությունը լիներ ավելի կենտրոնացված եւ ավելի համահայկական, դա կբերեր արդյունքը, եւ մյուս կողմից, եթե բանակցությունները վարեին ի սկզբանե հենց հայերը անմիջապես թուրքերի հետ, այլ ոչ թե այդ բանակցությունների մեջ լիներ այդ միասնական անդրկովկասը, որտեվ այստեղ թվացյալ sense բան կա, չէ՞, թվում է, թե ավելի լավ է մենք թուրքերի հետ մենակ չմնանք, այլ փորձենք վրացիներով, բաներով, այն կովկասի թուրքերով միջնորդենք, մեղմենք իրավիճակը, իսկ իրականությունը ճիշտ հակառակն է, այսպիսի իրավիճակներում ճիշտ հակառակն է, պետք է ավելի համարձակ վճռական այս մենակի դիրքը դու քո վրա վերցնես, որպեսզի հասնես արդյունքի։ Եվ մի բան էլ ասեմ, էլի մի անգամ էլ եմ ինձ թվում է շեշտել, բայց անընդհատ ուզում եմ շեշտեմ, որ սա չասեմ մեխվի, բայց ամրագրվի, որովհետև մեր մոտ այս գիտակցությունը մինչև հիմա կա, սենց է բաժանվում, կամ դու պետք է բանակցես, կամ դու պետք է կռվես, կա երկու տարբերակ, սենց ուղամից, սենց միագից դիմադրության եւ բանակցության, այսինքն մեր մոտ սենց եթե դու բանակցում ես, դա մոտավորապես կամ ձգտում ես հաշտեցմը խաղաղության, թե կուսքո հարևանների հետ, դա մեր մոտ մոտավորապես սենց են պատկերացնում, դու որում եւ կողմնակիցները այդ գծի եւ դրա հակառակորդները, ձեռքերը բարձրացնում ես վերև, ասում ես տղեկ մի խփեք, ես էլ չեմ խփում, էսա ամբողջ մեր փիլիսոփայությունը, եւ այդ դեպքում պետք է մոռանալ ամեն տեսակի դիմադրության մասին, ինքնապաշտպանության մասին եւ այլն, եւ հակառակը, եթե ինքնապաշտպանություն դիմադրություն, ապա այդտեղ արդեն խոսք չի լինել չի կարող որևէ բանակցության եւ այլնի մասին, իրականության մեջ ճիշտ հակառակն է, նորմալ քաղաքական իրականության մեջ այն ինչ որ ես նկարագրեցի հայկական սխեման, ինքը ծայրահեղ հերոյա քաղաքական լինելուց, իրականության մեջ մեկը մյուսին ոչ միայն հակադրված չեն, այլ մեկը մյուսին պարտադիր կերպով փոխ լրացնում են եւ պարտադիր մասն են միևնույն համակարգի, որովհետեւ նախ դու պարզ է, ինքնին պարզ բաները մի մաս խոսում, բայց պետք է խոսամ, որտեղ մեր մոտ մեկ է այդ բանը, այդ ինքնին պարզ բաներն էլ մարսված չեն, եթե դու բանակցում ես, պարզ է, որ քո դիմադրողականությունից կախված այդ բանակցությունները շատ ավելի հաջող կամ պակաս հաջող կարող են լինել, նայած քո դիմադրողականության կարողությունը, եւ դու այս բանակցություններին զուգահեռ պետք է անընդհատ ուժեղացնես քո դիմադրողականությունը, որքանի կարող ես, եւ հակառակը, որովե դիմադրություն, որովե կռիվ, որովե պայքար, ինքը իմաստ չունի, եթե իր վերջնանպատակ պետք ունենա, չի՞, վերջնանպատակը բնականաբար պետք է լինի խաղաղությունը, չի կարող ինքնանպատակ դիմադրություն լինի կամ ինքնանպատակ պայքար,
այդ բոլորի իմաստը ինչ որ մի կայուն խաղաղ իրավիճակի հասնելն է, այսինքն այստեղ որևէ հակադրություն իրականում չկա, ինչ եմ սա ասում, որովհետև հիմա էլ օրինակ այսօրվա իրավիճակում էլ ես գիտեմ, շատերը զարմանում են նաև իմ դիրքորոշումից, ասում են ոնց ես միաժամանակ ասենք դու համ անընդհատ շեշտը դնում, որ ինքնապաշտպանության համակարգը, ընդհանրապես պաշտպանության համակարգը Հայաստանում պետք է արմատապես բարեփոխվի, արմատապես ուրեմն բանարվի, որը չի արվում հիմա։ Եվ մյուս կողմից ասում ես հայ-թուրքական օրինակ բանակցություններ, հարաբերություններ, մարդկանց մոտ պայմանականացած կոմպը կախում ասելա վրա, չեմ հասկանում որ ճամբարին վերագրենք, իսկ իրականում ոչ մի ճամբար էլ պետք չի վերագրել, որտեղ այդ ճամբարները կեղծ են։ Իրականությունը այն է, ինչ որ ես ասացի, երկուսը միաժամանակ պետք է արվեն։ Եվ սա եթե լիներ նաև մեր էլիտայի փիլիսոփայությունը 18 թվականին, 1918 թվականին, այլ կերպ կարող լիներ, ինչևէ։ Չեղավ ունեցանք այն ինչ որ ունեցանք։ Հիմա ես մնացածը կպատմեմ այսպես էլի, ոչ մանրամասներով, ոչ խորանալով, էսքիզային ձևով, ուղղակի կհիշատակեմ մի քանի սենց կարևոր առանցքային իրավիճակ, զուտ այն նպատակով, որպեսզի դուք ընդհանուր տպավորություն պատկերացում ստանաք, հա, ոչ թե մանրամասներով իմաստավորենք, ոնց որ օրինակ անցել անգամ Սարդարապատը, անկախությունը, այլ սենց տպավորություն ստանաք նախնական, հետո չգիտեմ, աստված մեծա, մի օր գուցե առել լինի, ես թեմայի մասին էլ մանրամասն խոսենք։ Նախ կառավարությունը, հայկական կառավարությունը պետք է ժամանել Երևան, դե հայկական կառավարությունը, այսինքն ազգային խորհուրդն էր ի սկզբանե իր վրա վերցել այդ ֆունկցիաները, հետո ձևավորեցին կառավարություն, քաչազնելու ղեկավարությամբ, բայց դա Թիֆլիսում էր, իրենք պետք է դերգային Երևան։ Ընդհանրապես բուն այդ միտքը, թե ինչի այդ կառավարությունը պետք է ձևավորվեր Թիֆլիսում եւ ինչի այդ մարդիկ պետք է հենց լինեին կառավարություն, այլ ոչ թե ժողովրդական շարժումը, որը կար, բնականից ձևավորվել էր եւ հասել էր հաջողության եւ արդյունքի, պետք է ինքը պետք է դառնար կառավարություն, ինչի դա չպետք է դառնար կառավարություն, այլ ինչ որ Թիֆլիսում ձևավորվեց աստված գիտի ինչ սկզբունքով, այնց ինչ որ բան համաձայնություններով, կուսակցությունների եւ ուրեմն բաների անհատների միջև, չէ, հայտնի չի, բայց այլ շատ այսպես տիպիկ բան է, էլի իրավիճակը հայկական էլիտայի համար կտրված իրականությունից, կտրված կենթանի process-ից ձևավորել ինչ որ կառավարություն, բերել, հետո դա նստացնել, ուրեմն տվյալ դեպքում Թիֆլիսից Երևան բերել, բառացի ուրեմն, բայց կարող նաեւ բան հասկանանք այս փոխաբերական իմաստով։ Ուրեմն, հա, բայց այդ կառավարությունը շատ երկար է գալիս, որտեվ դե մայիսին հրճակվել էր, հունիսին արդեն պայմանագիրը ստորագրել էին, բայց կառավարությունը չէր գալիս ու չէր գալիս Երևան։ Վերջը Երևանից արդեն այստեղ սպառնական, այնու սկզբից նորմալ ոճով նամակներ, նույն Արամ Մանուկյանն էր գրում, այդ նամակները պահպանված են, որ դե վերջապես եկեք, այս երկիրը պետք է կառավարվի եւ այլն եւ այլն, հետո արդեն ընդհուպ մինչեւ չասեմ սպառնական, բայց այսպես խիստ տոնով պահանջում էին ուղղակի, որ վերջապես եկեք Երևան։ Շատ ուշացմամբ եկան հուլիս ամսին, վերջապես այդ կառավարությունը ժամանեց Երևան, բայց խնդիրը ինչն է նա, էլի որ մի քիչ լավ կենթանի հասկանաք, այդ ժամանակվա Թիֆլիսն ու Երևանը դա իսկական ծառու ձոր էին, համեմատելու բաներ չեն, այն մարդիկ պարզապես նաև շատերը չէին ուզում, վախենում էին գան Երևան, որտեվ այս տարբերությունը պատկերացնելու համար նախ ինքնին Թիֆլիս ու Երևանի տարբերությունը ռուսական կայսրության մեջ մեծ էր, որտեվ նա իսկական մեծ քաղաք էր, սա փոքրիկ գավառական կիսաքաղաք, կիսագյուղ, այսպիսի մի բան էր, ու այդ խոսացանակ, որ ռուսական քաղաքականությունը այնպիսին էր, որ բուն այս Հայաստան ինքը չէր զարգանում, զարգանում էին Անդրկովկասում, Թիֆլիսն ու Բաքվում, եւ հայության կենտրոններն էլ էին դրանք, որտեվ այդտեղ էին գնում մարդիկ, բայց բացի այդ ինչ որ պատերազմի ընթացքում արդեն տեղի ունեցավ, արդեն Երևանում Թիֆլիսի հետ տարբերությունը դարձրեցին, չգիտեմ, ինչ ինչի հետ համեմատը, ոնց որ ինչ ասեմ, այսօր Երևանից մեկը գնա Դանեցկ ասեմ, կամ ինչ որ միտեստեղ էլի ավերված, կիսավերված պատերազմի ճակատի եզրին, ասենք թողնի, ասենք ամեն դեպքում Երևանն էլ աշխարհի լավագույն քաղաքը, շատ լավ քաղաքա, բայց ասենք Նյու Յորքը չի, հա, Թիֆլիսն էլ այդպես ինչ էր, բայց էլի մասում համեմատությունը, այնտեղ սկսած ասենք կյանքի որակը, ուրեմն սովը, չգիտեմ, հիվանդությունները, այդ ավերածությունները պատերազմի շատ մեծ տարբերություններ, այդ մարդկանց մի մասը ուղղակ չէր ուզում, հետո իրենք սովոր էին միշտ, որ Թիֆլիսն է հայկական կենտրոնը, ինքը Հայաստանից դուրս էր հայկական կենտրոնը, այդպես էին սովոր, եւ Թիֆլիսի կյանքը կար թողնել այս բանում կորած մոլորած ինչ որ Երևանում փախստականներով լցված, սովածներով լցված գալ ապրել, մեծ բան էր, փորձություն էր այս մարդկանց համար, ի միջազգ ոչ բոլորը դիմացան, այնտեղ կառավարության անդամներ կային նույնիսկ, որ
Եկան հետո մի քանի ամսից հետո անհետացան, փախան, ասենք ինչ որ մի առիթով գնացին Թիֆլիս ու էլ հետ չեկան, դով չդիմացան այստեղի պայմաններին։ Ամեն դեպքում այս կառավարության հետ պատմություն հետ է եւ այդ պատմությունից էլ կարա զգաք էլի նաեւ դրա բանը։ Ընդհանրապես այս մոտեցումը հետաքրքիր, որ այդ նման իրավիճակում գտնվող երկիրը ընդհանրապես կառավարվի պարլամենտարիզմի սկզբունքով, այսինքն եւ տես կոալիցիոն կառավարություններով, սա այնքան ֆանտաստիկ աբսուրդ գաղափար է մի կողմից, բայց մյուս կողմից այնքան տիպիկ է մեր այս բանից աբստրակտ դոգմատիկ մտածող մեր էլիտաների համար մինչև հիմա, էլի, այսինքն դուք հասկանում եք, ուրեմն ամեն ինչ իր տեղ ունի, ոչ թե խնդիրն է, որ պարլամենտարիզմը ինքնին լավն է կամ ինքնին վատն է, խնդիրը հետ է, որ իրավիճակներ կան, որ պարլամենտական կառավարումը ճգնաժամային վիճակում գտնվող երկրի համար դա մեծ հաշվ աբսուրդ է, իրոք աբսուրդ է, որտեղ նույնիսկ ասենք այդ պարլամենտարիզմի շատ լուրջ ավանդույթներ ունեցող երկրներում ճգնաժամային իրավիճակը փոխվում է, համակարգը մի քիչ փոխվում է, իսկ այստեղ նոր ստեղծած Հայաստանը պատկերացնել, որ պետք է պարլամենտարիզմի սկզբունքով ղեկավարվի, չգիտեմ, աբսուրդ է, բայց շատ տիպիկ կրկնում եմ, աբսուրդ ոչ միայն մեր հայկական, սա որտեղ այդ մեր հայկական էլիտան ինքը ռուս այդ մտավորականության մի մասն էր ըստերության, հա, որը այդ մտածողությունն էր, այս սա նույն էլիտանը, որ Ռուսաստանում էլ ունակ Փետրվարյան հեղափոխությունից հետո, երբ որ ցարական իշխանությունը տապալեցին, փորձեց երկիրը ղեկավարել, կես տարվա մեջ հասցրեց անդունդի, հետո բոլշևիկները եկան լրիվ այլ սկզբունքներով կառուցեցին, հիմա ոնց էլ վերաբերվեն բոլշևիկներին այդ իրավիճակում, որում իրանք հայտնվեցին իշխանության, միակ ադեկվատ ելքը այդ երկիրը ուշքի բերելու և ընդհանրապես անդունդից դուրս բերելու, դա իհարկե հաստատ պարլամենտական կառավարումը չէր։ Ինչևէ, սա էլ մի կողմ թողնենք, բայց իրոք միշտ ինձ զարմացել է, Հայաստանում էլ մենք կտեսնենք, որ մոտապես արդեն 1920 թվականի դրությամբ հասկացան, որ սա խնդիր է, բայց եւ ինչ որ քայլեր արեցին, բայց մինչև վերջ չգնացին։ Եվ սա ի դեպ նաեւ մեր պարտության պատճառներից մեկն էր։ Սա ինչ որ ասում եմ ենթատեքստով նաև այսօրվան է վերաբերվում, բայց սա առանձին խոսակցություն է։ Խոսքը, հասկացեք, ինչ որ դիկտատուրա քարոզելու մասին չի։ Խոսքը ճիշտ ադեկվատ իրավիճակին ճիշտ համակարգի մասին է եւ իրականում հենց բուն իմաստով ժողովրդական, որտեղ մենք տեսանք ժողովրդական շարժումը ինքը ինչի հանգեցրեց եւ ինչպես բերեց հաջողության, եւ հենց այդ ժողովրդական շարժումը ինքը հրճակեց իր առաջնորդին, իր լիդերին, որտեղ դա բնական է, նման իրավիճակում ժողովրդական շարժումները այդպիսի ելք են ունենում, բայց այստեղ էլի պետություն ստեղծելուց գնացին ոչ թե բնական ճանապարհով, բնական ճանապարհ այն է, որ դու ժողովրդականը վերածում ես պետականի եւ կառուցում ես պետականը այդ օրգանական ոնց որ բանի վրա, տարերքի հիման վրա, այլ արեստական ճանապարհ, երբ որ կա տեսականորեն ինչ որ ճիշտ ձև, որը տեսականորեն դու համարում ես, ասենք, չգիտեմ, արդյունավետ ինչ որ մի երկրներում, բերում ես այդտեղ արեստականորեն լրիվ այլ պայմաններում, շատ կոպիտ ասած, ոնց որ տանում ես հյուսային բևեռում ձմերուկ ես ուզում աճացնես, մոտավորապես այդ է պարլամենտարիզմ եւ կոալիցիոն կառավարություն նման ճգնաժամում հայտնված երկրի համար։ Սա էլ ասենք առաջ, ուրեմն ինչ կար ուրիշ այդտեղ։ Հետաքրքիր դե ասացինք այդ թուրքական գերիշխանության մասին, իհարկե նաև այստեղ սկսվում է, այսպես ասած, դիվանագիտ, այսինքն շարունակվում է դիվանագիտական պրոցեսը, այս պայմանագրով չի կանգ առնում, որովհետև բնականաբար բաներ են, ուրեմն պատվիրակություններ են ուղարկվում հայկական, Գերմանիա, չգիտեմ, Թուրքիա նույն, Ավստրո-Հունգարիա, որպեսզի փորձեն ինչ-որ ավելի լավ նպաստավոր պայմաններ այս երկրի համար, բառացիորեն, չգիտեմ, չեմ ուզում ասեմ մուրալ, վիրավորական չեն չի, բայց մոտարպես տենց մի բան, հա, եւ այստեղ էլ շատ տիպիկ իրավիճակ է մեր համար, հատկապես երբ որ այդ Թուրքիայի հետ կապված, հա, որովհետեւ այս մարդիկ գնում են եւ ում է դեն իր բանակցում փորձում, բանակցում էին Ենվերի, Թալեատի եւ այս մարդկանց հետ։ Ես չեմ ասում, այսինքն այդ իրավիճակում դա բնականաբար միակ հնարավոր տարբերակն է, բայց այստեղ էլի հայի այդ հետին խելքի խնդիրն է էլի, որը հիմա էլ կա, երբ որ մենք ամեն անգամ ոնց որ ֆայմենք, որ կարելի է Թուրքիայի հետ նաև խոսել, բանակցել, պարտադիր չի, չգիտեմ ինչ որ հաշտություն ցանկալ, բայց խոսել եւ բանակցել ամեն անգամ ֆայմում ենք նրանից հետո, երբ որ մենք ջարդված ու ջախջախված ենք լինում, եւ երբեք չենք հասկանում, որ
Դա կարելի անելալ իրավիճակում, նախապես կարելի նախաձեռնել, դա ես ենեմ կրկնում նախաձեռնել, խոսալ, որտեղ մեր մոտ սենց է, եթե խոսում ես, արդեն ուրեմն չգիտեմ ուր ես ասում, չէ, խոսակցության ինչ-որ մի ֆորմատ, չափ հարաբերության պահել, չսպասելով, որ դու անպայման պարտվես, ճախճախվես, սա էլ եմ ասում, երևի հասկանում եք, այս օրերին էլ է վերաբերվում, հատկապես հայ-թուրքական թեմային, չեմ ուզում հիմա շատ էստեղ իհարկե խորանամ, բայց որ ասել եմ, նույն 2000 արդեն 2020 թվականի ամռանը պատերազմից առաջ, այս մեր պատերազմից առաջ, մեր նկատմամբ է մեր աչքի առաջ տեղ ունեցած, շատ քիչ մարդկանցով ես ու երևի մի քանի էլի մարդ կային, որ այս թեման բարձրացնում ենք, որ ախր Թուրքիան մտել է, մենք տեսնում ենք, որ Թուրքիան մտել է տարածաշրջան, պետք է մի այստեղից ելքը, եւ այս միտքը իմ մոտ հենց պատմական վերլուծությունից էր եկել, հենց նույն 1920 թվականի դեպքից, որ այստեղ շատ կարևոր է, որ մենք նախաձեռնենք եւ փորձենք նալ եւ Թուրքիայի հետ խոսալ հենց պատերազմից առաջ. Եվ բնականաբար այն ժամանակ ինձ ասում էին, թվում պաշտոնական դեմքերից շատերը, ոչ բոլորը, բայց շատերը, որ դե ինչ ես խոսում, դա շատ բարդ է, հիմա դրա ժամանակը չի, այ մենք կուժեղանանք, հետո նոր, եւ այլն, ես ասում էի, ժողովուրդ ջան, պատերազմը աշխարհի ամենաանկախատեսելի բանն է, ոչ ոք իմ իջալ սա էլ կարևորը, պատերազմը ոչ ոք չի կարող պատերազմի արդյունքը կանխատեսել, ոչ պարտությունը, ոչ հաղթանակը, այսինքն խափում են եւ նրանք, եւ նրանք, եւ նրանք, որ ասում են պարտությունը անխուսափելի էր, խափում են, որտեղ դա պատերազմի անկանխատեսելության օրենքին լրիվ հակասում է եւ հակառակը, եթե դու ասում ես, եթե հիմա օրինակ հաղթանակ տանեինք եւ ասեին, այ հաղթելենք, որովհետեւ 100% այդպես պետք է լիներ, դա էլ ասում, տենց չի լինում, եւ բոլոր պատերազմներին է սա վերաբերում, ես այն ժամանակ էլ ես կամ իմ նման մտածող մարդիկ ասում էինք, որ պետք չի սպասել անպայման պատերազմի ելքին, որովհետեւ չգիտենք ինչ է լինելու ելքը, եւ եթե մենք պարտվենք, մենք ստիպված ենք լինելու գնալ նոր Թուրքիայի հետ խոսալ, ընդ որում ես արդեն դա պարտադրվելու է նաեւ արտաքին աշխարհից, մեկը ստիպված ենք լինելու ինչ ելք պարտադիր սպասում այդ պահին, հիմիկվանից կարելի է այդ փորձ անել, հիմա շատ չխանամ խոսքը ընդհանրը փորձի մասին էր, ոչ թե մը, բայց այդ նույն մարդիկ, որոնք այն ժամանակ այդպես ասում էին, հենց նույնիսկ բառացի նույն մարդիկ, իրենք հենց հիմա զբաղված են այս բանակցություններով, որտեղ արդեն ստիպված են զբաղվել, եւ պարզվեց, որ դա ինչքան էլ դժվար է, բայց պարտադիր է, նույնը այստեղ մենք իհարկե կարող ենք այդ նույն ինչ որ մի հարաբերության ֆորմատ պահպանել Թուրքիայի հետ շատ ավելի շուտ, քան այս իրավիճակում, ասենք նույն 14 թվականից հետո կամուրջները բոլոր չայրել, ինչ որ մի ֆորմատ պահել, ինչպես մյուս ժողովուրդներն են արել, ասել եմ, նույն լեհերը առաջին համաշխարհային պատերազմ եւ ռուսների հետ են ունեցել հարաբերություն, եւ գերմանացիների հետ, եւ ռուսների կողմից կարող կամավորականներ են ունեցել, եւ գերմանացիների կողմից, այստեղ ոչ մի նման դեպքերում այդ ոնց որ երկու մեծ պետությունների արանքում հայտնված ժողովուրդների համար այստեղ ոչ մի ամոթ բան չկա, նորմալ է, դա է ձևը, ինչ որ կերպ գոյատևելու նման սպառնալից իրավիճակներում, ինչևէ հիմա արդեն այդ հետին խելքով հեսա շատ ավելի այսպես ստորացուցիչ արդեն դիրք էր, որտեղ գնում էին Պոլսում եւ մի խոսքով ինչ որ է չխորանանք էլի մի քիչ, ոչ այդքան դուրեկան թեմա է սա, այլ մի ուրեմն թեմա, բայց հա կար նաև այս հայ-թուրքական, այսպես ասած, երկխոսության մի հատ ուրիշ դրվագեր պատմում, մի քիչ ավելի բան, ոչ այսքան դեպրեսիվ, ուրեմն Խալիլ Փաշան գալիս է Երևան եւ հանդիպում է Արամ Մանուկյանի հետ, իրենք հին ծանոթներ էին, եթե չասենք ընկերներ էին, դե ընկեր կարողա չէին իրական բառիսբուն իմաստով, բայց գոնե այդպես կարող համարվում էր ինչ-որ մի փուլ իրենց կյանքի, քանի որ երկուսն էլ հակասուլթանական պայքարի բաներից էին, ուրեմն գործիչներից էին, դե Արամ Մանուկյանը գիտեք, Խալիլն էլ ուրեմն երիտ թուրքերի հետ թևից էր, երիտ թուրքերը գիտեք սուլթանի դեմ պայքարող, այսպես ասած հեղափոխական թուրքերն էին, եւ այդ շրջանում որոշակի ուրեմն իրենց մեջ կոնտակտեր կար այն ժամանակվանից, եւ գալիս է Երևան, տենց մի հարց է կարողանում այստեղ Արամ Մանուկյան լուծել այդ այցի ժամանակ, դե գլխավոր խնդիրներից մեկը այդ ժամանակվա Հայաստանի այդ փախստականներն էին, արևմտահայ, որոնք ուղղակի տեղ չկար տեղավորելու, իսկ մյուս կողմից էլ Հայաստանի տարածքի մի զգալի մասը թուրքաբնակ էր, թուրք, այսինքն ըստեղի Կովկասի թուրքերի մասին է խոսքը, ի դեպ այն հին գրականությունում շատ հարմար է, այս թուրքերին տաջիկ են ասում, նրանց թուրք են ասում, դա կարողանում ես տարբերել, թուրք երբ որ ասում են հինում, ավելի շատ նկատում են այս ադրբեջանցի թուրքերին, մի խոսքով, եւ կարողանում է հարց լուծել, որ Գառնիի ձորում, այդտեղ Գառնիի ձորը այդ ժամանակ թուրքաբնակ էր, կարողանում է պայմանավորվել, որ
Carnei zor bănacăs ni mășeții Pakistan candării, nici că turcere a tăriți durzgan, e Khalili Ureman S. Banov, Hreamanov, iar cam ce turcere a tăriți durzgalis, e mășeții nere met nume, e pe scaunul meu, parcvelet, martic sova mahuțunic, e carnei un bănacăs ne leve tagam, dar care vor că într-un rice dar nu, e mice vimal gite că te hapă. Garni, voi spune garni ghiu, el întanuret garni italii, e întatarața șerceană. Minus eli ira dar tuțune vor să înțeantață. Și așa te cam și ne-ați șat care vor ira dar tuțune, bați, vor anchehta să-mi ies ieri pe șat sens ce-am horațel din ameș, că o să bag fi depke din masine, ta să nu te vegite. Vor de unele bag fi comuna ne rai pe scoci vor de bolșevicnere, ev daș neacțiune miasnabar, ai sing în șat paimena ca nasăți rusnere, ev aere miasnabar, ca roațele în bac vom amra în aliev, alghi în jamanac, urem în pahumein, îndem, urem în turca gambanache, osmania banache, ev terra ca în turcheri. Pașpanuțiune, ies eli, asta este mai merge pe șat ce-mi curațel, bați eli. E te harți să ne încântamene, e harți să ne încvoște pata scan, mi-am cam izzeva, că pe meste mai capați, iar că meți harțe, te inci nuriți es ăsteuțiam voci haică când cărvum, voci haia asta ni tarați cum, asta în parză vor bacun, ieri pe voci obcin, care vor pe haică când tarați. Es nuriți rusa ca în sens să ați et părpuriți ca ahvați, vor în mega verci un partuț un căreț, un mega e tot partuț în mega câțeți haierii vrea, iper haier ne invad, cărvum vrea mai partuțing. Et părpuriți ca ahvați, et can junk, et vom zinvorneri, zorakanneri, junk tapel, arun tapel, escarvi vrea, vori tu joc, eli vercium haere, van, ești ce gitem ce am uzum pata scantam, bați, zăm masem sa la benoroș de regeam în achim, tați oruțean, nasi, că e într-o națiune bună, haia asta ni vrea, ci ca ed, nu zinvorakan uja, carțumem, iar că e de hoce în dot neci ca ed, ima mi kit șat de satan ci hosang, bați, amen de cum e zinvorakan uja, inci ormi pahiți, e fure de hoce în dot nenel veranei, care rocta gortfer haestanum, e haestanii hamar, alvoște, idarune taper, anhascanali, eli patrankain, miad pani hamar, patrankain, ed rusaica, când hama gortsakcen hamar, vor mi-e nu ne, voci mi-a arțun kici bereț. E veto, e forus nerevela dar san, artem xantavin, nerang, da ce ișețin, espesa sa și nora caluțan, e pe chiar ce lișei. Sa el mi dervac et eli, gișat care vor ira dar tu sunt și albam bați și atacum în mimigialot, verceați ne închinerano, vezi pulă în tana pe zi, în tapulă, vercea numenerano, vor. Turcile era numentarea ca șergeaniți, ele vigite ca aracin hamașcara în patele, azi mă avartu me hazare natas nu tvacani așnane, mă aveli concret noiembrie în Germania i masov, baiți Germania i dașna kisnere, hertov mi pokra aveli șuten dux calis patele, azi mi-ți arten. Uremân de Bulgaria în car, Austro-Hungaria, ef turcianel, turcacan himna ca în ceaca de Havar Patkeresne, că geamănă ca Anglia țineri Demer, Egiptos Palestin, heto arte în Anglia țineri Cehcumene, ceaca de Tasnu, Tvacani Așneane, mât numen Palestin, așa încă ne serva Israeli, dar ați chef mincef Siria Hasnumen, este turcere partuțul în care nu mi-a văzut eu ce arte Siranov Turcia, mai patrează mai avart, cum e când cum e mudrosi zina datare. Եվ ուրեմն հա ի դեպ այդ անգլական գործ անգլո-ֆրանսիական ավելի ճիշտ գործողությանը մասնակցում են էլի նաև հայերը այդ հայկական լեգիոնը հայտնի որ Կիլիկիայի հայերից էր ստեղծվել եւ Արարայի ճակատամարտում էլի մեծեր են ունեցել ցաուսրտի Կիլիկիայի մասին մենք չենք խոսալու բայց այնպես ասեմ որ նույնիսկ էլ ավելի չգիտեմ տխուր ասեմ կամ բան պատմությունը որովհետեւ մենք այստեղ հիմնական Ռուսաստանի եւ Թուրքիայի բանի մասին ենք խոսում բայց Frank, եթե վերցնեինք մի հատ էլ այսպես ասած ֆրանկ-թուրքական վանդակ սարքենք, այդտեղ էլ պակաս հետաքրքիր բաներ չէին դուրս գալու, որովհետև, չգիտեմ, ամենայն դեպս ես չեմ սիրում տենց էմոցիոնալ բարոյական գնահատականներ տալ, որովհետև քաղաքականությունը, բայց եթե տայինք, ամենայն դեպս այն ինչպես որ ֆրանսիացիներն են Կիլիկիայում հայերի հետ վարվել, երևի ամենաանդուրն է, ամենը, այսինքն նույնիսկ ռուսական, ասենք քաղաքականության ֆոնին կամ առավելևս անգլիականի ֆոնը, այդտեղ Amen, ես էլ եմ ասում, ես անդուրը պայմանական եմ ասում, որովհետև քաղաքականությունը չեմ ուզում գնահատականներ տալ, բայց եթե տանք, ամենաանդուրը այդտեղ է, որովհետև նույնիսկ չեն զգուշացրել նորմալ հայերին, որ արդեն թուրքերի հետ պայմանավորվել են եւ Կիլիկիան անձնում են նորից թուրքերին, չնայած հայերին տված խոստումներին, որ այստեղ կլինի անկախ հայկական պետություն։ Սա էլ իմիջալոց կարճ ասած ուրեմն ամփոփելով այդ մուդրոսի զինադատարը կնքվում է 18 թվականի վերջն է արդեն, աշունն է հոկտեմբեր,
ընդդեմ դե 5 տոմար նոր տոմարի մի քիչ է տարբերություն կա եւ այդ զինադադարից հետո թուրքական օսմանական այս ուժերը նաեւ մեր տարածաշրջանն են լքում որպես օկուպացված տարածք որպես Թուրքիա եւ լքում են հեռանում են աստիճանաբար քայլ առ քայլ սա արդեն հաջորդ հաղորդմանը կտեսնենք որոշ մանրամասներ բայց մի կարեւոր բան կա հեռանում են բայց նաև չեն հեռանում ինչ իմաստով, որովհետև բազմաթիվ թուրքական սպաներ, օսմանյան սպաներ մնում են ստեղի Կովկասի, այսինքն նաև Հայաստանի թուրքաբնակ գյուղերում, եւ այդ, այսինքն ոչ պաշտոնապես են մնում։ Քողարկված, ասենք, չգիտեմ ինչ որ անունների տակ եւ այս գյուղերը պատրաստում են դիմադրության, հայերի դեմ։ Ինչպես տեսնում եք, թուրքերը դիմադրության մասին մտածում են միշտ հետվում նույնիսկ երբ որ իրենք պարտվում են, զինադադարներ են կնքում եւ թևակոխում են խաղաղության դարաշրջան, երբեք չեն մոռանում նաեւ դիմադրության մասին, որտեղ քաղաքական ազգն է։ Շնորհակալություն այսօր այս քանը կներեք, եթե մի քիչ ինքը այսպես ոչ համակարգված ստացվեց այսօրվա հաղորդումը, բայց անցո մի քիչ անցումային այսպես փուլում ենք, սա էլ անպայման պետք է, որովհետեւ որպեսզի ճիշտ ձևով նախապատրաստենք հետագա մեր խոսակցությունները։ Ստացվում է։